Սկսում ենք միասին սովորել նաև անգլերեն առարկայի 6-րդ դասարանի դասերը։ Այս անգամ ընտրել ենք Գասպարյան Հովանիսյան Քաջբերյունի հեղինակների գրքերը։ Welcome, բարի գալուստ, back to school again. Կրկին, յետդարձ դպրոց։ You are back to school again. Դուք կրկին գալիս եք դպրոց։ Do you remember your English? Դուք հիշում եք ձեր անգլերենը։ Let's speak about your summer holidays. Եկեք խոսենք ձեր ամառային արձակուրդների մասին։ Where and how did you spend your holidays? Որտեղ և ինչպես եք դուք անցկացրել ձեր արձակուրդները։ Դաս 1. Focus on holidays. Կենտրոնանում ենք արձակուրդների վրա։ People usually enjoy their vacations because being tired of work. They need a good rest. Մարդիկ սովորաբար ուրախանում են իրենց արձակուրդներով, որովհետև հոգնելով աշխատանքից նրանք կարիք են ունենում լավ հանգստի։ Some of them spend their holidays traveling to different places or countries. Նրանցից շատերը անցկացնում են իրենց արձակուրդները ճամփորդելով տարբեր վայրեր և երկրներ։ School children are fond of vacations because they do not go to school and have a good rest. Either at home or somewhere they live for. Դպրոցական երեխաները արձակուրդները ունենում են, որովհետև դասերն ավարտվում են և նրանք լավ հանգստանում են տանը կամ որևէ այլ տեղում. They like especially summer holidays. Նրանք սիրում են հատկապես ամառային արձակուրդները. Because they enjoy both the season and the longest vacation they have. Որովհետև նրանք հանգստանում են ողջ եղանակի ընթացքում և ունեն երկար արձակուրդներ. Though winter holidays are much shorter, they have their season advantages too. As children can ski, skate, play snowballs or just walk and enjoy white big snowflakes slowly falling and covering all around. Ինչ վերաբերվում է ձմեռային արձակուրդներին, դրանք շատ կարճ են և ամբողջ եղանակը չեն ընդգրկում. Երեխաները սիրում են չմշկել, դահուկել, խաղալ ձնագնդի, թավալվել ձների մեջ և ծածկվել ձնով. Thinking it over. Why do people need holidays? Ինչու են մարդիկ հանգստի կարիք ունենում արձակուրդների։ Այս հարցին պատասխանելու համար հիշում ենք տեքստի առաջին նախադասությունը. People usually enjoy their vacations because being tired of work they need a good rest. Why are school children fond of holidays? Ինչու են դպրոցական երեխաները արձակուրդի կարիք ունենում։ Այս հարցին կպատասխանենք երկրորդ պարբերությամբ։ Words and word combinations you may need in this unit. Բառեր և բառակապակցություններ, որոնց կարիքը դուք կունենաք այս դասի ընթացքում. Make a list of the words and word combinations you do not know and learn them. Կազմեք բառեր և բառակապակցություններ, որոնք դուք չգիտեք և կարդացեք դրանք. Read the text aloud. Remember what you can. Կարդացեք ստորև բերված տեքստը և հիշեք, թե ինչ կարող եք դուք անել։ Twins from Manchester. Մանչեսթրի զույգերը. Jack and Betty Collins are twins. Jack և Betty Collins-ները զույգեր են։ They are 12 years old. Նրանք 12 տարեկան են։ They live in Manchester. Նրանք ապրում են Մանչեսթրում։ They live with their parents. Նրանք ապրում են իրենց ծնողների հետ. Their little sister and their grandfather. Իրենց փոքրիկ քույրիկի և իրենց պապիկի հետ. Every day the twins go to school in a big red bus. Ամեն օր զույգերը գնում են դպրոց մի մեծ կարմիր ավտոբուսով. Their mother and father go to work in a little blue car. Նրանց հայրիկն ու մայրիկը գնում են աշխատանքի մի փոքրիկ կապույտ մեքենայով. Mr. Collins is a factory worker.
Պարոն Քոլինսը գործարանի աշխատող է. Mrs. Collins is a teacher. Տիկին Քոլինսը ուսուցչուհի է. Her school is not far from the factory. Նրանց դպրոցը հեռու չէ գործարանից. Mr. and Mrs. Collins have a big surprise for their children. Պարոն և տիկին Քոլինսները մեծ ակնկալ ունեն իրենց երեխաների համար. They are going on a holiday trip to Blackpool. Նրանք գնալու են արձակուրդային ճամփորդության դեպի Blackpool. Aunt Gloria and Uncle James live there. Մորաքույր Gloria-ն և Kerry James-ը ապրում են այնտեղ, Blackpool-ում. The twins should. A fine idea. Հրաշալի միտք է, հրաշալի մտահղացում է. Check up, ստուգեք. Answer the questions, պատասխանեք հարցերին. How old are Jack and Betty? Քանի տարեկան են Jack-ը և Betty-ն? Հարցերին ես չեմ պատասխանի, դուք դասից կգտնեք, պարզապես կթարգմանեմ. Where do they live? Որտեղ են նրանք ապրում? How many people are there in the Collins family? Քանի անձ է ապրում Քոլինների ընտանիքում? How do the twins go to school? Ինչպես են երեխաները զույգերը գնում դպրոց? How do their parents go to work? Ինչպես են նրանց ծնողները գնում աշխատանքի? What do Mr. and Mrs. Collins do for a living? Ինչ են անում պարոն և տիկին Քոլինսները կյանքում, ինչով են զբաղվում? Where are they going on holiday? Ուր են նրան գնալու արձակուրդներին? Talking it over. Where did you spend your summer holidays? Որտեղ եք դուք անցկացնում ձեր ամառային արձակուրդները? How did you spend your summer holidays? Ինչպես եք դուք անցկացնում ձեր ամառային արձակուրդները? Use the questions to complete the dialogue. Work in pairs. Օգտագործեք հարցերը լրացնելու համար երկխոսությունը, աշխատեք զույգերով. When do you go on holiday? Դուք երբ եք գնում արձակուրդի? How do you get there? Ինչպես եք դուք հասնում այնտեղ? Where do you usually go? Որտեղ եք դուք սովորաբար գնում? How long do you usually stay there? Որքան երկար եք դուք մնում այնտեղ? Հիմա, when do you go on holiday? Որտեղ եք դուք գնում արձակուրդներին? We go to the country on holiday. Մենք գնում ենք գյուղ արձակուրդներին. Where do you usually go? Որտեղ եք դուք սովորաբար գնում? We usually go to the forest. Մենք հաճախ գնում ենք անտառ. How do you get there? Ինչպես եք դուք հասնում այնտեղ? We get there by car. Մենք այնտեղ գնում ենք մեքենայով. How long do you usually stay there? Որքան երկար եք դուք սովորաբար մնում այնտեղ? Usually we stay there 2 hours. Սովորաբար մենք մնում ենք այնտեղ 2 ժամ. Do you know how to write a letter? Դուք գիտեք ինչպես են գրում նամակ? Read the text aloud. Կարդացեք ստորև բերված տեքստը. Remember what you can. Հիշեք ինչ կարող եք. Տրված է հասցեն, address, date, ամիս-ամսաթիվը, greeting, թե ում է ուղված նամակը, body. Body նշանակում է մարմին, բայց տվյալ դեպքում խոսքը տեքստային հատվածի մասին է, բովանդակության, ending, վերջավորություն կամ ավարտ, signature, ստորագրություն. 1239 Lincoln Boulevard, 1239 Lincoln Boulevard, Fairbanks, Alaska, 99186, USA. Դարձյալ հասցեի շարունակություններ, December 8, 1898, 1998 թվական, դեկտեմբերի 8. Dear Robert, թանկագին Ռոբերտ, I was very happy to receive your letter. Ես շատ երջանիկ եմ ձեր նամակը ստանալու։ Thank you, շնորակալություն, I want to be pen pals with you. Ես ցանկանում եմ տեսնվել ձեզ հետ։
I know your country. Ես գիտեմ ձեր երկիրը. My uncle Jack works there. Իմ քերի Ջեքն աշխատում է այնտեղ. He is a driver at a big farm. Նա վարորդ է մի մեծ ֆերմայում. His family lives there. Նրա ընտանիքն ապրում է այդտեղ. There too. Նույնպես ապրում է այդտեղ. It is not large. Այն մեծ չէ. My uncle's wife, Mary, is a housewife. Իմ քերուկինը Մերին տնային տնտեսուհի է. Their children, Bob and Ann, are school children. Նրանց երեխաները Bob-ը եւ Աննան դպրոցական երեխաներ են. Next summer I shall visit them. Հաջորդ ամառ ես այցելելու եմ նրանց. I shall see my uncle, my aunt and my cousins. Ես կտեսնեմ իմ քերուն, քերուս կնոջը եւ զարմիկներիս. I hope I shall see you too. Հույս ունեմ, որ կտեսնեմ նաեւ քեզ. My family is not large either. Իմ ընտանիքը նույնպես մեծ չէ. It is very different from your family. Այն շատ է տարբերվում ձեր ընտանիքից. I live with my mother and father. Ես ապրում եմ իմ մայրիկի եւ հայրիկի հետ. My mother is a teacher. Մայրս ուսուցչուհի է. She teaches history at school. Նա դասավանդում է պատմություն դպրոցում. My father is a policeman. Հայրս ոստիկան է. He is a very busy man. Նա շատ զբաղված մարդ է. I haven't got any brothers or sisters. Ես չունեմ եղբայրներ եւ քույրեր. I have a grandmother and a grandfather. Ունեմ տատիկ եւ պապիկ. They live in Boston. Նրանք ապրում են Բոստոնում. We don't see them often. Մենք նրանց հաճախ չենք տեսնում. I am 13 years old. Ես 13 տարեկան եմ. I have brown hair and blue eyes. Ես ունեմ շագանակագույն մազեր եւ կապույտ աչքեր. I study at school. Սովորում եմ դպրոցում. I like reading, dancing and singing. Ես սիրում եմ կարդալ, պարել եւ երգել. I have two cats. Ես ունեմ երկու կատու. We do not have a dog because our flat is not large. Մենք շունչ ունենք, որովհետև մեր բնակարանը մեծ չէ. I hope you will write more about your family in your next letter. Ես հույս ունեմ, որ դուք ավելի շատ բան կգրեք ձեր ընտանիքի մասին ձեր հաջորդ նամակում. Best wishes, Sarah Peller. Լավագույն ցանկություններով, Sarah Peller. Remember, հիշեք, you write your address and the date in the upper right corner of your paper. Ձեր հասցեն եւ ամիս ամսաթիվը պետք է գրեք նամակի վերին աջ անկյունում. At the end of your letter, you write best wishes or best regards. Վերջում նամակի ավարտին պետք է գրեք լավագույն ցանկություններով կամ լավագույն հայացքներով եւ ձեր անուն ազգանունը. Check up. Ստուգեք. Robert wrote a letter to Sarah. Ռոբերտը գրում է նամակ Սառային. Sarah was happy to receive Robert's letter. Սառան շատ ուրախ էր Ռոբերտի նամակը ստանալուց. Sarah doesn't want to be pen pals with Robert. Սառան չեր ուզում տեսնվել Ռոբերտի հետ. Սխալ է. Sarah's uncle is a driver at the big farm. Սառայի քերին վարորդ էր մի մեծ ֆերմայում. Sarah's uncle has a very large family. Սառայի քերին մեծ ընտանիք ունի։ Սխալ է։ Uncle Jack's wife is a housewife. Քերի Ջեքի կինը տնային տնտեսուհի է։ They have 4 children. Նրանք ունեն 4 երեխա։ Սխալ է։ Bob and Ann are school children. Bob-ը եւ Աննան դպրոցական երեխաներ են։ Sarah's family is large. Սառայի ընտանիքը մեծ է։ Sarah's mother is a teacher. Սառայի մայրը ուսուցչուհի է։ Sarah's mother is a baker. Սառայի մայրը խմորեղեն պատրաստող է։ Sarah's grandmother and grandfather live in New York. Սառայի տատիկն ու պապիկն ապրում են Նյու Յորքում։ Sarah is 10 years old. Սառան 10 տարեկան է։ Sarah likes reading, dancing and singing. Սառան սիրում է կարդալ, պարել եւ երգել։
Sarah has three cats. Սարան ունի 3 կատու. Sarah doesn't have a dog because their family is not large. Սարան չունի շուն, որովհետև նրանց ընտանիքը մեծ չէ. Take turns. You ask questions based on a sentence in the text. Your classmate answers and then asks another classmate a question based on a different sentence. The exercise continues until all of the sentences in the text are used. Եկեք կրկնենք, դուք հարց եք տալիս, որի հիմնված է տեքստի նախադասություններից որևէ մեկի վրա, ձեր դասընկերներից մեկը պատասխանում է այդ հարցին, և ինքն էլ մեկ ուրիշ հարց է տալիս այլ դասընկերոջ, այսպես շարունակում ենք այնքան, մինչև ավարտվում են տեքստի նախադասությունները. Remember, հիշեք, when you talk about places, you use these prepositions. Երբ դուք խոսում եք վայրերի մասին, օգտագործում եք այս նախտիրները. In. Ասում ենք, երբ խոսում ենք a country, a city, a village, a street. Երկրի, քաղաքի, գյուղի և փողոցի մասին. A boulevard, a road. Պողոտայի կամ ճանապարհի մասին խոսելիս ասում ենք on. Home, work, school. Տան, աշխատանքի և դպրոցի մասին խոսելիս ասում ենք at. Ճիշտ կլինի, եթե այս նախտիրները սովորեք անգիր։ Քանի որ դասը բավականին երկար էր պարագրաֆը, հետևաբար շարունակությունը հաջորդ տեսանյութի մեջ կդիտեք, կշարունակենք 8-րդ էջից։